մենք երիտասարդներս կոչ ենք անում ախալքալակի մունիցիպալիտետի ժողովի պատգամավորներին ապրիլի 24-ին ոչ միայն գնալ մոմեր վառելու եկեղեցում և ծաղիկներ դնելու հուշաքարին ու խաչքարերին, այլև հարցը ներկայացնել Վրաստանի խորհրդարան, խնդիրը օրակարգ մտցնելու և հայոց ցեղասպանության փաստը պետականորեն ճանաչելու և դատապարտելու պահանջով։ Այս կոչով ախալքալակի մունիցիպալիտետի ժողովին են դիմել ախալքալակում անցկացված ջահերով երթի մասնակիցները։ Երթի վերջին կանգառը եղել է Սուրբ Խաչ եկեղեցին։ Սուրբ Հակոբ եկեղեցու մոտից է մեկնարկել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված ջահերով երթը Ստեփանակերտում։ Այն անցկացվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում Հոհիդա Արցախի երիտասարդական թևի և Արամ Մանուկյան ուսանողական միության նախաձեռնությամբ։ Երթի մասնակիցները Թուրքիային կոչ են արել միանալ քաղաքակիրթ աշխարհին և ճանաչել Օսմանյան կայսրությունում կատարված հայոց ցեղասպանությունը։ Ջահերով երթ է անցկացվել նաև Իջևանում, Կապանում, Սիսիանում, Էջմիածնում, Արմավիրում, Գյումրիում, Վանաձորում։ Երիտասարդները համոզված են, որ եղերն իրականացրած երկիրը հատուցելու է ոչրագործության համար, իսկ ջահերով երթն արդեն պայքարի ու դատապարտման խորհրդանիշ է, որի լույսը ցրում է ապրիլի 24-ի խավարը։